Mami guțe, pionicii amar, cantir petki amarel voci foci, hagala. Da mi avore. Acum ba invar ca niște însuți acum, e fapt ce lini vor aia na. Te ce am scalun kies mi avor. Ahtana ki amar, nețec voci foci amar stana. Micuțe e mic, am bocea când mi-a vors, am endep cum da ce care vor, care vor, vor mi-a vor ca. Fima, petke pai care îl gone ai tot ce fac ei amar. Uite, ieri când a capel, da, ce chite mince, ar ca vor, vor ai pe stați. Vercim papa hoțiun ne catarum. Partizane isc miceit, e vor cazarian ne devin cartstanul. Radoslav Petrovic, tot nume Hadaș, tot nume Hadaș, Branislav Jovanovic, Xan Mekamaria Mazgestov. Ai soș Hadaș, partizanic, azbum, ai pesel ce mătaf. Miloš Bogunovic, fotbalist, vor arăci în Hagum, Pohajl Mandur Sekav, e gola în Pohansul Catarec. Orstume pionică gândacă. Ioc năcatec vor partizan n-ai soși. Aranz n-a pes voci nici cearăți. N-ați hahtume. Oamenii am cam harță arăcianum, te nici pese ai pe stați mor. Mărțachiță grete voci nici cearăți, hahtume. Ismec ce încaruanum. Se pacan da aștum în cam gol hăpel. Ce ca hartul mărțavari ca țică. Arvați dar pasiți. Inguțef. Carul era este mărțavarea. Asta mai metra nu stă. Și în achel vor uite. Anuchariana sepakan nakhadzernutyap chankav da mianashanak e, bats orkanov nran herets mrtsakits e shat dzhvar e asel. Arkvats e gndaka Jovanovic a xagaz dar pasapai et Ilić a pohantsum e arraj. Stankovic Ilić. Moreira. Hansum, tu gândeai în rapara cu Jeger, că le-ai uia mar, bai să-mi ce ver, ce arș vome. Ați ade de gin. Au lea jogurță, ție harvat stați sau vodkin. Vor un cleon nu-i pe sânchele. E cu snel barțranume. Ode de gin, barțranume, vor o vete în jomanacțica, antesumeț sau. Cleon Barcelona vor vedea voci în cel drăn cer pată el. Ilić. Tomić. Arvați Arvița, ai arvați mai bați șat șer. Manoian, Osepian. Haruian, Haristor Spiciac. Aia, aia.
Հաղիս դուրս ցույց է տալիս մրցավարի օգտականը, չնայած որ շատ կասկածելի էր, բայց ամեն դեպքում ետ բերել հնարավոր չէ դրվագը։ Այսպես աննկատ էլ անցավ երկրորդ խաղակեսը, 3 րոպե է մնում հիմնական ժամանակի ավարտին այս հանդիպման, 4-5 րոպե առնվազն կավելացնի։ Բորսկին կամ միգուցե հաշվի կառնի, հաշիվով այդքան չի ավելացնի։ Չկա կանոնների խախտում, ոչ կա, այս անգամ սուլեց մեր օգտին Մարտին Բորսկին։ 7 տեղին քարտ է ցույց տվել այս խաղում Լեհ մրցավարը։ Մանուչարյան ուղարկում է գնդակը Աչիեզր, Մալաքյան անում է Հովսեփյանը, փոխանցում տուգանային հրապարակ, կլինի վերջապես հարված դարպասին, թե ոչ, ոչ Պաստորյան, այս անգամ էլ չի լինի։ Կրչյան, Դարպասապա դուրս չի գալիս, որովհետև շատ ուժեղ է այս փոխանցումը և Գևոր Ղազարյանը միայն դիրք շահեց, գնդակին հասնել չստացվեց։ Զայրացած է Գևոր Ղազարյանը, բայց այդպես արտահայտելով այդ զայրույթը միայն կարելի է երկրորդ տեղին քարտը ստանալ։ Չիանցնում, պարզ իրադրությունում փոխանցումը, վերջին րոպեն է հիմնական ժամանակի և հիմա կտեսնենք, թե որքան է շարունակվելու այս խաղը, եթե սա խաղ էր, երկրորդ խաղակեսում, իհարկե ֆուտբոլ որպես այդպիսին մենք չտեսանք։ Իլիչը գնդակով է, եզրային նետում, Լեո, չի կարելի, այսպես իհարկե կրունկով փոխանցումներ կատարել սեփական տուգանայինում, 3 րոպե, այո, կարող էր ավելի շատ Բորսկին, բայց հաշվի առնում, որ ավելացված ժամանակում 3 գնդակ խփել չի ստացվի և քիչ է ավելացնում Ղազարյան, բայց մեկը կարելի է խփել ու ոչ ոքի գոնե խաղալ, բայց Գևոր Ղազարյանը սխալվում է։ Աստո մեկերորդ մասնակցություններ Փյունիկի Եվրագավաթների խաղարկությանը, 11-րդ անգամ որպես չեմպիոն Փյունիկը մասնակցեց, միայն առաջին անգամ 1996-97 թվականների մրցաշրջանում, դա UEFA-ի գավաթի խաղարկությունն էր, որովհետև Հայաստանի վարկանիշն այդ ժամանակ շատ ցածր էր և մեր չեմպիոնը հանդես էր գալիս UEFA-ի գավաթի խաղարկությունում, մյուս բոլոր մասնակցությունները չեմպիոնների լիգայում էին և 4 անգամ Փյունիկին հաջողվել է առաջին փուլի արգելքը որակավորման հաղթարել, բայց երկրորդ փուլի արգելքը, որից սկսեց այս տարի խաղալ Փյունիկը, երբեք չի ստացվում, չի ստացվում նաև այս անգամ, ով կլինի մյուս տարի մեր մասնակիցը չեմպիոնների լիգայի խաղարկությունում, մենք կիմանանք Հայաստանի առաջնության ավարտից հետո, Փյունիկը ամենևին էլ առաջատար չէ և
Și bațarmul vor ajor tari, martin uri și acum când e ca asta imer ierchire. Și asta nu vor asta ne arăștoțiunum datare. Ef, hulisi iară sunt mechin că vezi că să fie arăștoțiunea, arăceatare bananțne. Scherclor te rume ulisa. Piunica mea e ierortne. Ef, piunica ima porțume. Gone, mi-a vor berel Hayastanin. Bananța, Ulisa, Ef Pionica. Merg direct acum, ne vor un carten, mi-a neșanat durs mâna țin, e vreo gavatări, haar, puțuniți, ce ahtare le voci pe pol, e vai direct, timere mi-a sin mec gole. E da, Pionica are le mărțacți de aștept. Micamel, ce morana gol mec haran scasele, e gol și hăpe. Ամերի խախտում Պարտիզանը գնդակով է։ Պարտիզանը ինչպես երևում է այս խաղում էլ հաղթանակ է տանում։ 3-1 սեփական դաշտում, 1-0 մրցակցի դաշտում։ Իլիչ Վերջ, հանդիպումն ավարտված է 4-1 երկու խաղերի արդյունքում Սերբիայի չեմպիոն Պարտիզանը դուրս է գալիս Չեմպիոնների լիգայի խաղարկության որակավորման 3-րդ փուլ, որտեղ կմրցի Լիտվայի Էկրանաս եւ Ֆինլանդիայի Հիկ զույգի հաղթողի հետ։ Կլեոն միակ գոլի հեղինակն է, առաջին կեսին նկատեք 4-րդ ավելացված րոպեին եւ Փյունիկը այսպես անփառունակ ավարտում է իր ելույթը Չեմպիոնների լիգայի խաղարկությունում։ Արդենք նաև մեր ռեպորտաժը այն ձեզ համար կազմակերպել էր հանրային հեռուստատեսության մարզական հաղորդումների խմբագրությունը, ռեժիսոր Մելիք Մայելյան, հանդիպումը վարեց Էդուարդ Խալանթարյանը, մինչ նոր հանդիպում։